Նինոցմինդայի մունիցիպալիտետի ժանովական գյուղն է, որտեղ էլ գտնվում են մատաթափալիճն ու մատաթափաս սարը, նույն քյաչալ գորին։ Բնակլիմայական այսպիսի պայմաններն էլ պատճառ են դարձել օձերի բազմացման համար։ Վերջին 3 տարիներին ժանովական եւ հարևան գյուղերում օձերն այնքան են շատացել, որ նույնիսկ բնակվում են տների բակերում եւ շատ հաճախ հայտնվում են տների մեջ։ 3 տարի է, ինչ օձերը բնակվում են մեր հայատում։ Առաջին տարում ահու սարսափ կար, վախ կար, երկրորդ տարին նորից դուրս եկան մեր հայատ։ Մտածեցինք, որ մի գուցե կգան ու կանցնեն կգնան, բայց ոչ, ավելի շատացան։ Նրանք արդեն բույն են դրել մեր այգում։ Հարևաններից կանչեցի, ցույց տվեցի, շատ-շատ են արդեն։ Նույն ժամին նրանք դուրս են գալիս, հենց առավոտյան 8:10, արդեն 2-3 օձ այստեղ սենց պարկած են։ Լորտուները իրենցից վտանգ չեն ներկայացնում և չունեն թույնոտ ատամներ, սակայն օձ բառը արդեն ինքն իրենից սարսափ է ներշնչում մարդկանց մոտ։ Չգիտեմ, ինչ անենք, ոնց անենք, երեխաները չեն հասկանում, մոտիկանում են, ահ ու սարսափը պատել է մեզ։ Լորտուները բնակվում են ճահիճներում, խոնավու քարքարոտ վայրերում, հիանալի լողում են ջրերում, արագաշարժ են և զգուշավոր։ Նրանց նկարահանելու համար մեզնից պահանջվեց 2 օր։ Լորտուները հիմնականում սնվում են գորտերով, իսկ լճում և հարակից գյուղերում արդեն չես տեսնի ոչ մի գորտ։ Խնդիրը շատ լուրջ է և սարսափելի։ Ցավոք մեր օրերում ոչ մի կերպ չեն պայքարում օձերի դեմ, և օձերն էլ գնալով բազմանում են։ Նրանց դեմ միայն պայքարում են արագիլներն ու ճահերը։